Փետրվարի 19-ը, ուղիղ 143 տարի առաջ այսօրը լորու աշխարհում ծնվեց մի անկիկը, որը հետագայում պիտի դառնար հայոց ազգի փառքն ու պարծանքը, այսինքն այն բանաստեղծը, որը պիտի կոչվեր Հովհաննես Թումանյան և աշխարհով մեկ հռչակեր և իր երկրի անունը. Այդ տարին ծնվում է ևս մեկ ուրիշ հանճարեղ անձնավորություն, որը նաև պիտի երաժշտության բնագավառը զարգացներ, բարձրացներ այն աստիճան, որ աշխարհը հպարտանար և առաջին հերթին իհարկե հայ ժողովուրդը, հայոց երկիրը այդ մեծության, այն Կոմիտասն է, ուրեմն 1869 թվականին հայոց բարեբեր հողը, հայ ժողովուրդը ծնել է երկու հանճարեղ մարդ, Հովհաննես Թումանյան և Կոմիտաս. Իհարկե օրերը տարբեր են, ամիսները տարբեր են և այսօր Հովհաննես Թումանյանի ծննդյան օրն է մեր սիրելի գրողի, բանաստեղծի, մեծ-մեծ հայի. Խմենք նրա կենացը, նրա հիշատակի կենացը և հետո կհիշենք նրա մասին, խոսենք, կասենք, ով էր, ինչ է գրել։ Երկարտասանենք։ Պիտիկը։ Մենք մեզ նորեցում, մեր հանճարի կենացը։ Նախ ասեմ, որ իմ ձեռքի գիրքը լույս է տեսել ընդամենը մեկ ամիս առաջ և Հովհաննես Թումանյանին նվիրված, ավելի ճիշտ նրա ընտանիքի անդամներին նվիրված, վերջին և շատ բովանդակալից ու շատ հետաքրքիր գիրք է, որը հեղինակել է նույնպես լորեցի ճարտարապետ ակադեմիկոս Գառնիկ Շախտյանը, Գառնիկ Պապիկը, որը իմ մտերիմներից է, այսինքն ես նրա մտերիմներից եմ։ Հիմա այդտեղ շատ նաև անտիպ հետաքրքիր նյութեր կա, որոնց որնա գրել արել կամ վերցրել է Հովհաննես Թումանյանի զավակների, նամակներից, հուշերից։ Հիմա 8 երեխա ունենալուց հետո դեռ 9-րդ և 10-րդը չեն ծնվել և մի առիթով, այսինքն ավելի ճիշտ նոր տարվա առիթով երեխաներին կանչում է տոնածառի մոտ, իբր ծմեր պապին նրանց համար նվերներ է բերել և ինքը հենց ձեռքը տանում է այդ բարձերի տակ ու նվերները ծմեր պապի բերած գիշերը, որ թաքում բերում է, այդ նվերները բաժանում է երեխաներին, հետո ասում է այսպիսի մի քառատող, երկելով է ասում Հովհաննես Թումանյան պապիկը, իբր այդ անունները բաղկացած են նրա 8 երեխաների անուններից, Մուշիկ, Նուշիկ, Անուշիկ, Արտիկ, Համլիկ, Արփուշիկ, Աշխեն, Արեք, Շուտ Արեք, Տոնածառը, Զարդարեք, ես ութին էր կանչում է, որպեսի Տոնածառը, Զարդարե, նա շատ-շատ է սիրել իր բալիկներին և ինչ էլ որ գրել է, հատկապես մանկական հեքիաթներ, բանաստեղծություններ, լեգենդներ և այլ, նախ կարդացել է երեխաների համար, նրանց ներկայությամբ, եթե նրանք հավանել են, ուրեմն մտածել է, որ հետաքրքիր է, լավ է, կարելի է տպագրել, եթե չեն հավանել, ուրեմն չի տարել տպագրելու, այդպիսի գրոպ է եղել Հովհաննես Թումանյանը։ Արեք, թե ինչ գիտես դու Թումանյան պապիկից ոտանավոր, ինչ է գրել, անունները կարող ես ասել, ինչ որ։ Էի կանաչ աղբերը։ Էի։ Գետով։ Այդ երեխաները հատկապես ինչ են սիրում, որ լեգենդ։
Արտասանում է նրա կապակցությամբ, ոչ թե նվիրվում է նրա կապակցությամբ։